Avofti merleren hedo isali vortiner dero charche noren charut junorin. Der matne sanon kananatsinerun hapin takavorin tserke. Vor hasori mechke takavorer evanor zorakluk sisaraner. Vor apisti mechke phnager. İsrail'i borçlar dero çağagetsin, kanzi aniga in hayrur yergate garkeruner o aniga kısandari İsrail'i borçlar sastik neget. Aynı den tepora markareyun haputati gine İsrail'i meş tadavarut yungener. Aniga yepremi leran vara ramayi upeteri meştege teporayı armaveni dakkıpınager. İsrail'i borçlar tadastani amar anor geldeyin. Teporan mart gırgez ev naptegimi gatesin apyoni vortin paragı gançez uhanvursa. İsrail'in derastvazı kezi çöğramayet selov kına taporler yelir. Bu neptegimi derovcun vortinere ev zapogoni vortinere kezi et das azar martar. Uyes hapini zorakluğu sisaran evanur garkere uzorats pazmutyuna Kutemet bidihanem, ison hegegadikov zaniga kutserket bidimatnem. Para gısav, yete tunan inziyet yertas yertam, pas yete inziyet çertas çem yertar. Tepora asav, anşust yes keziyet bidiyertam, pas ku yertarut campat, kezi ku parkit bidi çaraş norte, kan zidere sisaran gnoş mıtserk bidimatne. Teporan yelav, u paragi het gates kınats. Parak zapogoni unaptegami gatesi meç havakets yevdas azar marto yelav teporal anor het yelav. Der ortney surp koskin antertsuma. Paydoviz. Gokçunem tez polorat derisos kristos yanunov pariye gazek polorat. Dere tez ohne yevzoratane. Դրոջ օկնությամբ այսօր պիտի սերդենք փոխանցիկ հավատքի մասին։ Հավատք մնե որ փոխանցիկ է, փոխանցիկ հավատք, պարակ։ Կգարսանք եբրայեցի 11:32-ի մեջ, և այլ ինչ ասեմ, վասնսի ժամանակը բավական չէ, որ պատմեմ, քեթյոնի ու պարակի հեպտայի և թավիթի մասին։ Եվ անշուշտ եղբայրին չսովերթաց և միասին գարսացին, Աստուծո խոսքի մեջ ցանգը երկար է։ Եվ գգարցանք Եբրայեցից մեկի մեջ, արդ հավատքը խուսացված սպաներուն հաստատություն է, ու չերևցած սպաներուն ապացույցը։ Եթե քիչմը, եթե վերցանք, Եբրայեցիները Եգիպտոսը ելան Մովսեսի առաջնորդությամբ, Մովսես մահացավ, և գգարտանք, որ Աստված զինք տաղեց, բոլոր սուրբգիրքի մեջ չենք կարդալ, որ Աստված մեգումը տաղեց, բայց Աստված Մովսեսի տաղեց, և իր քերեզմանը մինչև այսօր հայտնի չէ, թե ուր է, որովև եթե քերեզմանը գտնվեր, թե ուր է Մովսեսի, հոն մարդիկ պիտի երթային, ամեն դարի, ամեն ամիս, պիտի այցելեին, պիտի աղոթեին, և երբեմն մարդիկ զսպված գմորնան, և սուրբերու անուններ գհիշեն։ Աստված Մովսես տաղեց Մովապի ծորին մեջ, և մինչև այս օր իր քերեզմանին դեղը հայտնի չէ։ Մովսես մահացավ, Հեսու ղեկը արավ, և Հեսու առաջնորդի ժողովուրդը թիբի քանանու երկերա։ Եվ գտեսնենք, որ Հեսուի ալ 110 դարեկանին մահացավ մերավ։ Անգի հետք թադավորներ հարաջեկան, երկերը կկարավարվեր թադավորներով։ Քոնե առաջին 4 թադավորները, առաջինը քոթոնայել, որ 40 տարիներ իշխեց, թադավորեց։ Երկրորդ թադավորը Ավովտ, որ մեր եղբայրը կարդաց, Ավովտ 80 տարի թադավորություն արավ, գերեւի 20 տարեկան էր,
25 դարեկաներ, եթե մինչև 100 դասը դարեկան ապրեցավ Հեսուի պես, արդեն 80 տարի մը գնե։ Ավովթեն վեր չեկավ Սամեքար, հայտնի չէ, Սուրբ Գիրքը չի հիշել, թե քանի տարի թագավորություն արավ, Սամեքարը վեր չկուկա Թեպորա, դիգին մներ, և միակ դիգինն էր, որ թագավոր մներ։ Եվ գգարտանք թագավորած 4-րդ գլխի մեջ, Ավովթի մեռնելեն հետո Իսրայելի որդիները դերոջ առջև չարություն արին, ետ մեղքի կացին։ Դերը մատնեց ծանում կանանացիներու հապին թագավորին ցերկը, և որում զորակուլուխը զինվորականը Սիսերան էր։ Հապին թագավոր և Սիսերան, որ Գաբրեին հասուր քաղաքի մեջ, որ Գալիլեայի մեջ է, Լիբանանի սահմաններում մոտ դեղ մնե, Եգիպտոսի սահմաններում վրա չէ, հասուր քաղաքի մեջ, և կանանացիները 20 տարիներ եբրայեցիներուն նեղություն տվին, դժվարություններ տվին, մեղքի պատճառով էր պայծ, մեղքը միշտ կքանթե, մեղքը քանթիչ եղած է, մեգումը մարմինը թուրսեն գտեսնես գեղեցիկ է, մաքուր հագած է այս այդ, բայց դժվարություն մը գտենա, քուլխու մեջ ուր մը գտենա, մեղքը այդպես է, շատ վտանգավոր է մեղքը։ Եվ գգարտանք, որ Իսրայելի որդիները մեղք կորզեցին դերոջ առջև, և Աստված զերենք պատճեց, կանանացի թագավորը վրգեց, հապին թագավորը, և իր զորակուլուխը Սիսերան, ժողովուրդը պայծ, զղջացին իրենց մեղքերուն համար, աղոթեցին ու աղոթեցին և աղաչեցին, և Աստված իրենց աղոթքը լսեց, Աստված իրենց աղոթքը լսեց և ուզեց իրենք ազատել։ Այն օրվա թագավորուհին դիգին մներ Թեպորա, Թեպորա եբրայեցիներու զորակլուխին հետ խոսեցավ և ասավ, որուն անունը Պարագ էր, Պարագ ասավ, Աստված գուզե, որ երթաս և կանանացիներուն թեմ գրվիս, Պարագ ասավ, ինչ, ես երթամ եմ գրվիմ, ծավալին անե, որ Պարագ իչմը բախկոտ էր, Եվ Պարագ ասավ Թեպորայի, եթե տուն ինձ հետ երթաս, երթամ, բայց եթե ինձ հետ չերթաս, չեմ երթար։ Ծավալին անևոր, Սատանան այդ չապ խելացի է, որ հավատացյալներու գյանքի մեջ նաև հիվանդությունը նա գմտցնե, վախի հիվանդությունը։ Պետք է հավատացյալը վախնա, ոչ, բայց հավատացյալները գվախնան կամ ոչ, այո գվախնան, հավատացյալներում մեջ ալ, վախկոտներ կան, գվախնան, ինչու, տարբեր պատճառներ կան, դուք գիտեք, բայց գվախնան, և ասի Սատանային է, հինգ-շաբթի օրը գիշեինք, որ միշտ անսիմը գյանքի մեջ երկու փուլուրներ կան, վախի պլուրը գա և խաղության պլուրը գա։ Եվ այս երկուքին միջև անդունդ մգա, ծոր մգա, մետ ծոր մգա, անդունդ, պայց այս անդունդին վրա գամուրջ մգա։ Եվ այդ գամուրջին անունը աղոտքի գյանք է։ Եթե աղոտքի գյանքը զորավորը լամեգումա, գրնա վախի սարեն, վախի պլուրեն, թիպի խաղության լերը անցնիտ, և այն օրվա զինվորականը, բաշպանության նախարարը ասավ այս դիգնոչ, եթե տուն ինձ հետ երթաս, ես այն ադեն գերթամ, բայց եթե տուն ինձ հետ չերթաս, ես աչեմ երթար, և թե պորա ասավ, կանի այդպես կշեշտես, ես պատրաստեմ կիզ հետ երթալու։
Երբեք հարսանետ, հարպուխ, հազ, գրիպ, չուր ձաղիկ ունեցած եք, որով վարագած եք ուրիշ մեկը, գամ աղած եք դուք ուրիշ են այս հիվանդությունները, ամենք սալ անգամը քոն է վարագած ենք ուրիշվը, բայց նաև վարագված ենք ուրիշները, ուրիշը հարպող կլա, կովտ կնստի, գպրնգ դա արդեն թունագի հիվանդանաս, մի քանի ժամվեց կսկաս, որ հարպող ես։ Իսկ ոյ է մեկը հավատքով վարագած եք երբեք, թերևը շատեր ըրած են ասիգա, ուրիշին վարագած են, կիդակ ծապար գամ անկիդակ ծապար։ Մեր հավատքը եթե գենթանի է, եվ իրական պետք է փոխանցիկ ըլլա մեր հավատքը։ Այս տեսակ հավատքը իրականություն մնե, զոր մենք չենք կրնարբահել։ Այս զորավոր հավատքը, փոխանցիկ հավատքը, թուն չես կրնարբահել։ Անոր բաժնեգից պետք է ըլլան ուրիշներ, պետք է ուրիշները վարագվին քու հավատքովը, քու փոխանցիկ հավատքովը։ Եվ այսիս 11-րդ գլխու մեջ Սուրբ Հոգի մեզի գուդա հավատքի նմուշներ, շատ շատերու անունը հիշված է, իսկ եթե Սուրբ Հոգին բատմության մեջ բոլոր հավատացյալներուն անունը պիտի հիշեր, այս գլուխը, որ մեկ գլուխը, Եբրայեցիս 11-րդ գլուխը գրնալալ, որ 15 էջ պետք է ըլար, բայց Սուրբ Հոգին չնացած է կարևոր անունները տներ և ամփոփ ձևով տներ։ Այս ընդի մեջ մի տեսենք, թե ինչպես Թեփորայի հավատքը փոխանցվեցավ Փարագին։ Փարագ, զինվոր, քաղաքագետ մը, իսկ Թեփորա մարգարուի մներ։ Եվ ինչպես աս մարգարուին ներշնչեց զինվորը, Աստուծո համար արգազախնդրություն ընելու։ Եվ այս նյութը պատմված է Թադավորած 4-րդ գլխում մեջ, եթե ծերունները երթակ կարդացեք։ Փարագ և Թեփորա Գաբրեին հոգևոր և փարոյական անգումի օրերու մեջ, ամեն կողմ մեղքը տարածված էր, սակայն ինչպես նման ժամանակներում միշտ իրականություն է, Աստված ունի իր հավատարիմ զավակները ամենտեղ, ամեն քաղաքի մեջ, ամեն գյուղի մեջ, Լիբանանի մեջ, ամեն քաղաքի մեջ կտեսնես անգերց հավատացյալներ, ամեն գյուղի մեջ, Լիբանանի մեջ կտեսնվին անգերց հավատացյալներ, նաև Աստված ունի իր զավակները Խորտանանի մեջ, սակայն Եբրայեցիս 11-ի մեջ Փարագին անունը հիշված է և ոչ Թեփորայի անունը։ Եթե գրտանք Եբրայեցիս 11-ը, Թեփորայի անունը հոն պիտի չի գտնենք, Փարագը պիտի գտնենք, գիտեք ինչու՞, Թեփորան փոխանցեց իր հավատքը այս երիտասարդին, և անոր համար հոն Փարագ զորացավ, քիչ էլ չպիտի տեսնենք, իր հավատքը զորացավ, և Եբրայեցիոս գլխում մեջ Թեփորայի անունը չի հիշվիր, հակառակը, որ իր հավատքը փոխանցիկ հավատք էր, և զորավոր հավատք մներ, Փարագի անունը գիշվի։ Փարագ բռնվեցավ մարգարեին հավատքով, ինչպես մեկը գվարագվի հարսանետեն։ Ինչպես որ երբեմն մենք ուրիշները գվարագվինք հիվանդությամբ, Թեփորայի հավատքը հասավ Փարագի և Փարագ վարագվեցավ այս հավատքին։ Ինչ է այս փոխանցիկ հավատքը։ Եթե գսենք փոխանցիկ հավատք, բայց ինչ է այս փոխանցիկ հավատքը։ Առաջինը, այս հավատքին որակը բարձր ըլլալու է, դիսակը, որակը, quality, որակը բարձր էր։ Հավատքով զորավոր քրիստոնյան ավելի կարող է ուրիշներուն հավատքով ասելու, քան թե դգար հավատացյալը։
Եվ քո հավատքը զորավոր է ավելի ճյուղությամբ գրնաս ասել թիմացինին թիվորայի հավատքը զորավոր հավատքն էր որով գրծավ անով պարագը վարագել Թադավորա 4-6-ի մեջ կարտան թիվորա մարդ խրգեց եւ նեպտաղիմի կատեսեմ պարագը գանչեց ու անոր ըսավ Իսրայելի դեր ասվածը քեզի չհրամայեց ըսելով քնա Իսրայելի ասվածը քեզի հրամայեց որ քնա ինչու՞ չես հերդար չէ՞ որ մենք ունենք հսկա ասված մա եւ Թիպորա ասավ պարագի նաեւ քնա քեզի 10,000 մարդ պատրաստե որովհետեւ մեր արչեւը գրիվ մգա Շադեր պատմության մեջ իրենց լուրջ հավատքով, ժառավոր հավատքով, փոխանցիկ հավատքով աստված են։ Սուրբ Գրքի մեջ ունենք սանկմա Մովսես, Հիսուս, Եղիա Մարգարեն, Եղիսե Մարգարեն, Թանիել, Սետրակ, Միսակ, Հապետնակո, մոր գդակարանի մեջ ունենք շատ մոր օրինակներ, միայն մի քանի օրինակ հիշեմ։ Նաթանայել Երբ Նաթանայել ու կարգոր Հիսուս ասա ահա անցնա անգեղց հավատք ունեցող անցնա Իսրայելի մեջ Բողոսարակելի գյանքը Շադիրո աստած էր Դեր Հիսուս Քրիստոսի գյանքը եւ հավատքը Մեր պատմության մեջ կգրցանք նաեւ անցնա Անցումը որ իր հավատքով հասարավորներ աստված էին Ջորջ Միլեր որփանոց մներ որփանոցի դոնորը մներ փաչատ անգերս լուրջ հավատացյալ մա ժառավոր հավատքի դեր անցա իր պատմության մեջ 60,000 որպերը հոգ տարած է գերակրած է եւ այդ որպերեն շատերը աստված էին այս անցին յանքեն շատ մկարուժիչներ հովիվներ, հավատացյալներ, քորժիչներ, հարաջ եկած են այս կյանքեն, Ջորջ Միլլերի կյանքեն։ Եվ ասի մեկ օրինակ է, ցանկի երկար է, որ դուք գիտեք ինձ ավելի։ Ուրեմն ասինք, այս հավատքին որակը բարձր ըլլալու էր, թեպորայի հավատքը։ Երկրորդ այս հավատքին փոխանցման միջոցը գրնադգար ըլլալ։ Հավատքը ինքն ժառավոր է աստծո վրա հիմնված է բայց փոխանցման միջոցը դգար գրնա Ալլահ երբեմն այս վարգային կոնե դգար էր աստված ուզեց հսկա հզոր թակավորությունը հպատակեցնել զարնել խորդագել քանանացիներու այդ բանակը եւ այս ընելու հավատքը դգավ դվավ Որո դգար դիգնոչմա Տադաբորա չորշի մեջ կարտանք որ ասոցը թիպորայի այս կորզը քիզիկ վստահին այն ադեն թիպորա մարկարուին տադաբորություն գներ բայց Սուրբ Գիրքի մեջ կարտանք Սուրբ Գիրքը որ մեր քույրերուն համար գսե դիգիներուն համար գսե դգար անոթմա Աստված ուներ մեծ կորձ մնելիք։ Մեծ փանակ մը պիտի սարնե։ Բայց դգար անոթի մը միջոցա։ Բայց չի մորնանք որ դգար անոթ։ Արավել հսկա աստված մը, հսկա փանակ մը գրդան կանտել։ Դգար անոթ մը գարոշ։ Իսկ կիմացը թշամի մգար, ինը 100 երկաթի գարքեր և 20 տարի է ջնշած են այս եպրայեցիներու վրա։ Եվ գգարտանք, որ Իսրայելի որդիները սաստիկ նեղեց այս հսկաթակավորը։ Եվ եթե համարմը, որ մեզի գոգնե, եթե ուշադրությամբ կարդանք, Առաջին գործածից 1:26-ի մեջ դեսեք ինչ կարդանք Արդարև
Tuk tser gochuma gdesnek. Gdesnek yakhpaner vor vochte marmini gogmane shat imastutyun ner. Vochte shat zoravor ner. Vochte shat asnovaganer ganchvetsan. Pats asvats. Voru ganchere asvats. Իր կորզնելու համար բայց ասված աշխարհիս հիմարները ընդրեց որբեսի ամոթովն է իմաստունները աշխարհիս նգարները ընդրեց որբեսի ամոթովն է զորավորները աշխարհիս ծածկիները ու անարքները ընդրեց եւ ոչինչները գսե ոչինչները որբեսի անոնք որ փամը լալգը գարցեն խապանե որ մարմնիմը չի բարձի աստծո առջև։ Գսե աստված ընտրեց իր գործին համար հիմարներ, դգարներ, ծածկիներ, ոչ ժորավորներ։ Աստված Մովսեսի գսե որ քնա եւ Փարավոնին դիմաց ել եւ խոսիր եւ սա այս ժողովուրդ ես ստոց պիտանեմ։ Մովսես ինչ ասա։ Ես, ես ով դեր։ Չի, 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 չի հաջիս ոչ, չի հաջիս, ես խոսել չեմ գիտեր, ես կարող չեմ խոսելու, լավ ասար, եթե այդպես կսկաս, եղբայրդ հետդ տար, Ահարոնը հետդ տար, Ահարոնը կխոսի դու մտի գրե, դու նոր գեզիս, երբ եմ ասված եմ եսի, այսպեսի բարդականան չեմ ուգտա, եվ հանգարձակ եմ ենք կսենք, ներողություն, ես ով դեր, ես, չէ ես կարող չեմ, մեր եղբայրը գրգե, այդ եղբայրը գրգե, այդ քույրը գրգե, կարող է, այդ քույրը միշտ դու խոսի, ուսուցչուհի եղած է, դարիներ է վեր, զինք գրգե, աման չէ, ես չէ, բայց գսեք որ ասված աս աշխարհի հիմարները, դգարները, ծածկիները ընդրեց, որ իր գործն է, եւ հոսքը դեսնենք մեր պատմության մեջ, ասված այս բարդականությունը դգար անոթի մը դավավ, թեփորայի դավավ, հսկա պանակ մը պիտի քանդե, դիգին մա, եվ պարական շոշտ, կսան դարվա, կսան դարի է գջնշին գոր այս շողովորդը, նաև գրեսենք պատմության մենչ, դգար մեկը, կետյոն, ասված կետյոնի գսե, որ կնա եվ բադերազմին, կետյոն հավակեց 30,000 զինվոր, եվ ասված ասա, որ չի ասի շատ է, 30,000 չէ, չէ չէ ասա, ավելի կիցուր, 10,000-ի, հետո ասված ասա, որ 10,000-ն աշատ է, եվ ծեղոմը, կանի մնաց, 300 զինվոր մնաց, կետյոն առավեն 300 զինվոր, հսկա պանագիմը թեմ գրվեցան ու հաղթեցին, եթե 30,000 են, 300-ի իշենք, գիտեք 100 են կանի մնացեր է կետյոնի մոտ, 100 են մեկ, 99 զինվորներուն ասավ, դուք ետ ծերունները բերատարձեք, միշտ աստծո կորզը այսպես եղած է, թուն գրնաս 101 զորքով հաղթել հսկա պանագիմը, եթե հսկա ասվածմը կուգոմդ է։ Նաև գտեսնենք, որ այս փոխանցիկ հավատքը ուրիշներուն է բաժնեցիլը հրամայական է, թեփորագ ավադար է ասված իսրայելի թշնամիներուն գործանումը գուզեր, ասի գգարտանք թադավորա 4-6 և 7-ի մեջ, սակայն ինք գիմն էր և անգարող հսկա պանակմը բադերազմի առաջնորդելու, ինչ գրնար ընել թեփորա, բամը խորեցավ, ինչ գրնամ ընել, հապենի զորակրուխ Սիսերան և անոր պանակը բարդելու համար հավատք պետք էր, և թեփորա ուներ այս հավատքը, սենայն բադերազմի համար ոտկերու ել պետք գար, պարակ ուներ այս ոտկերը, պարակ զինվորական էր, զինվորական էր, էրիկ մարդմը, գրնասուրը կրգել, գրնասուրը շալգել և էրտալ, թեփորան մարկարյույի, հարմար է, որ սուրը արնե և էրտագրիվի, ոչ, հարմար չէր, ինքը հարմար չի տեսա, ուրեմն խորեցա, որ ինչպես կլա, որ ես այս հավատքը փոխանցեմ ուրիշիմա, և լավակույն անցը, որ պետք է փոխանցեր պարագեր, երգրին զորակուլուխը զինվորական պատասխանատուն,
Ուրեմն Քեփորա Պետկեր իր հավատքը փոխանցեր Փարագին, Թադավորաց 5:12-ի մեջ. Աստված քեզի դեսիլք բարգեված է, մեծ քորս մը գադարելու զոր անգարող գսկաս ընել տուն, բարգեված է Աստված քեզի այսպիսի դեսիլք մը, արդյոք կարելի չէ ուրիշ մեկը վարագել կամ ներշնչել քու հավատքովդ, եթե Աստված քեզի քորս մը բարգեված է և գուզե որ ընել, եթե տուն չես կնարնել, տուն բայց կարող չես քու հավատքդ ներշնչել ուրիշի մը, և անոր հավատքդ ներշնչել են վեր տուն թիգուն կանգնել և քաչալերել այդ անձը, որ կարող ըլլա գադարել Աստծո ուզած կորզը, պատմության մեջ շատ պատահածի անձեր, որ իրենք հավատք ունին, ուրիշները ոտքեր ունին, իրենց հավատքը փոխանցված է ուրիշին, որ անոնք չանան կործը գադարել, որով է ուսեմ, հոգևոր կյանքը մարսական կետնի վարայատ է արնենք, թենիսի խաղ չէ, թենիսի կյանք չէ, թենիսը մեկ անձ կխաղա, մեկ անձ է, և ինքը գշայի, բայց բասկետբոլը հինք, ֆուտբոլը 11, ֆուտբոլի խաղեր 11 անձեր գվազեն, որպեսի կարողանան գոլ մարնել, անգեղ դրլալու համար հոգևոր կյանքը, եկեղեցիի կյանքը ֆուտբոլ կամ բասկետի խաղ է, անձը ուրչաբալ կարող ըլա չի գնար մեկ անձ բոլոր կորզերը արնենք քեզի, ընդրենք քեզ, և ասենք որ տուն այս եկեղեցի մեջ ամեն բան պիտի ունես, չլար, պիանիստին դեղը պիտի ըլլաս, քարոզիչը պիտի ըլլաս, ամեն բան մեկ անձ չի գնար, դժվար է, անոմ ար եկեղեցիներում մեջ միշտ սարգավակներ ունինք, եղբայրներ ունինք, հանցնախումբեր ունինք, որ ամեն մեկը բան մանե, և երբ ամեն մեկը իր բարդականությունը գնե, այն ադեն եկեղեցին գզորանա ու հարաջ կետա։ Նաև չորրորդը այս հավատքին շարժարիտը մաքուր պետք ելա, Քեփորա ասավ Փարագին, ով Փարագ, մի խորիր ես այս բանը ընելու համար, մի խորիր, պլան մի խորիր, որ տուն այս բանը ընելու համար փառք պիտի առնես, դերը պիտի ապահովե քու հաղթությունդ մեր թշնամիներուն վրա, և տույն միայն քորձիկ պիտի ըլլաս Աստծո ձեռքերու մեջ, մեծ տաս մգա հոսորվելիք սիրելիներ, որքան գսիրենք, որ մեր անձը փառավորվի, երբեմն շատ մահավատացյալներ կործը գդգարանա, գիտեք ինչ է, որքան գսիրեն իրենց անձը փառավորվի, Քեփորա Փարագի ասավ, գրիվի պիտի երթաս, պիտի հաղթես և հաջողես, բայց փառքը իրեն պիտի տաս, տուն չես, տուն հաղթեցիր իր ուժով, իր կարողությամբ, Հիսուս անձի համար ասավ, որ պատմության մեջ ամենամեծ անձն էր, պատմության մեջ ինչի եմ գսի, որ 80 միլիարդ անձեր եկած ու այս աշխարհին կացած են, 80 միլիարդ, բայց Հիսուս սկսեց, որ այս բոլորի մեջ անձ մը գար, որ ամենամեծն էր, Հովհաննես Մկրտիչ, Հովհաննես Մկրտիչ, եթե իր սերդենք իր կյանքը, իր քարոզությունը, իր վկայությունը, միշտ Հովհաննես Մկրտիչ գիհիշե Հիսուսի համար, և գսեր, ես փամ մը չեմ, ես միայն ցայմ մնեմ, ցայմ, ցայն են ավելի փամ մը չեմ, ոչ անձ եմ, ոչ մարմին եմ, փամ մը չեմ ես, բայց ես միայն իր ցայնն եմ, Հիսուսի ցայնն եմ, գքարոզեր ու գբահբդեր մեկ կողմ, գքարոզեր, քարոզը գուտար, անգևեր չետ Հովհաննես Մկրտիչի պնդրեիր, չէիր կտներ,
որ ինքսեր որ ես կուզեմ իմ յանքս եւ մանավանդ իմ լեզուս եւ իմ ցայնս կորցածեն Հիսուսի փառքին համար ես Հիսուսի ցայն եմ անո համար Հիսուսը բացմության մեջ ամենամեծ անձը եկած ու կացած է Հովանես մգրդիչն է Եսայի 42:8-ի մեջ կարդանք ես Եհովան եմ իմ անունս այս է Եհովա է Իմ անունս այս է։ Իմ փառքս ուրիշին չեմ դար։ Ոչ ալ իմ բադիվս գորքերո։ Իմ անունս այս է, իմ փառքս ուրիշին չեմ դար, ոչ ալ իմ բադիվս գորքերո գտա։ Եսայի 42:8-ը։ Արդյունքը, վերջին գետն է, 5-րդ գետը, արդյունք։ Ինչ եղավ արդյունքը։ Թեպորա հաջողեցավ այս փոխանցել իր հզոր հավատքը դգարիմը փարագին հաջողեցավ Եվ հիմա փարագ ինքը զորավոր գդրիչ զինվորական եղած է Ինչ եղավ արդյունքը Այս հավատքին փոխանցիկ հավատքին ախտությունը մեծ եղավ Տադավորա 4:15-ի մեջ կարդանք Դերը Սիսերան եւ իր փոլոր գարքերը ու փոլոր փանագը փարագին արչեւ սուրի փերնով խորդագեց Ատ Սիսերայի հսկա փանագը ին հարյուր երկաթե գարքերը փշրվեցան ու այրեցան Կադասն վեցի մեջ ասի 4:15-16-ի մեջ Սիսերային փոլոր բանակը սուրի փերնով ինգան ու մարդը չի մնաց գրնակ երևակայել հսկա բանակեն միք անց չի մնացած իսկ Սիսերան 4:15-ի մեջ Սիսերան ոտքով քենեցի կապերին գնոջ հայելին վրանը փախավ դիգին մգար անունը հայել էր հայել İrarlı kideyin. Ama sonsa da reisli gina. Yesa vur şişerenge pahi go. Yegur yegur şişere asab. Yegur. İm panak ismi dir. İm vran ismi çme dir. Şişere hoknaz ge pahir gor. Vazelov ge pahir gor. Gar kınatı ke. Şat hoknaz er madav. Yev aysli gina irbara vermak mı tırav. Asab xıntrank monim. Miyen inzi kavat mış çurdu. Şat zaravem. İren çuru da var. Yev şişeren ayçap hoknaz er var. Բարգեցա աշտիգինը վրանի ցիցմա արա փայտ որ ծայրը սուր գլա մոդեցավ Սիսերային եւ ճիշտ քուխեն զարգավ Սիսերային քուխը եւ մխրջվեցավ գսե այդ փայտը Սիսերային թիմքին երեսին վրա եւ Սիսերա մերա ինչ այնադեն գրիվը վերջավորության էր փարակ կվազեր գոր եւ Սիսերան կփնտրե գոր Այս դիգինա հայելեր անունը հայել սա փարագի եգուր սա եգուր քեզի անցնու ծույց վիդամ վերմագը փասա եւ սա դեսկո տշնամիտ եւ տշնամի մերած էր Սիսերան այսպես Սիսերան մերավ Տադավորա 4:21-ի մեջ եւ գարտանք 4:24-ի մեջ կանանացիներուն հապին թակավորը փնաչինջ եղավ փոխանցիկ հավատք ունին բազմություն շատ առաջ բազմեն բազմությունը երկու թրացիներ ակարակ ունեին եւ մեշերը քեդակ մգար օրմա առաջին ակարագին գովերը քեդակը ջղկելով անցան եւ թրացին բարձերներում մեջ մտան Եվ սկսան գողել ու քանդել եւ կանանչություն որ ցանածը գերան։ Ասի չղայնացավ իր ծրացեն գովերը բռնեց, երբ դերը եկավ որ իր գովերը վերադարձնե, ասա մեծ խմարմա դիդաս։ Մեծ խմարմա։ Ասի վեսավ խմարմա դալ եւ արավ իր գովերը։ Հաջորդ շաբաթը այս անցին խոզերը ծրացին ակարագմադան։ Եվ քանթեցին ակարագը, կանանչությունը, գերան ու խմեցին ամեն բան։
Հիմա տրացինը սա, որ ես իրմե դուքան կարի, տրամ արի, ինքն ալ տրամ բյուզե։ Եվ որմա անագնգալի եգա, որ հաչորդ արդու իր տրացին, պոլոր խոզերը պերավ և ետ իր դերոջ անցնետ։ Սա պամը գուզես չէ, սա պամը չեմ ուզեր։ Մի քանի օր վերջ դեր և դիգին որոշեցին այս անցին այցելել։ Երկրորդը հավատացյալ մներ։ Դեր և դիգին այցելեցին, խոսեցան, սուրճ խմեցին, բայց տրացին, փնավ խոզերու նյութն աչի պասավ, ոչ այմ ակարագը սկանտեցի։ Փամը չսավ, այլ ակարագը ժպտատեմ, ժպտունեին, հրասիրություն, սուրճմը, գատոմը, նեսկավեմը, հրամցուցին։ Ապշեցավ տրացին, պարեգամը սավ, ես կիզարծում ունիմ, թում պամը ունիս, որ ես չունիմ, ինչ է, ասավ ես Հիսուսի վրա հավատք ունիմ, ես Հիսուս ունիմ, ասավ իմ կյանքեցունիք, և այդ գիշեր դեր և դիգին աստվելով իրենք այդ դանը մեջ ավաշխարեցին։ Առաջին գիրակը դեր և դիգին իրենց տարածիներուն հետ եկեղեցի եկան։ Երկրորդ գիրակին դեր և դիգին անոնքոտ նոր ավաշխարեցին, նաև եկեղեցի անդամ եղան։ Այս հավատացյալ տարածին ուներ փոխանցիկ հավատքը։ Ես կմախնեմ, որ դուք ալ փոխանցիկ հավատք ունենաք։ Միայն խորակիրները հիշեմ, ինչեր ասինք այս փոխանցիկ հավատքը, առաջինը, այս հավատքին որակը բարձր ըլլալու է մեկ, երկրորդը, այս հավատքին փոխանցման միջոցը դգար գրնա ալալ, գրնալա ուտուն ինգզինգը դգար սկաս, երկրորդը, այս հավատքը ուրիշներուն էտ պաժնեքցիլը հրամայական է, չորորդ այս հավատքին շարժարիթը մակուր պետք է ըլլա, և հինգերորդ և վերջինը այս հավատքին հաղթությունը մեծ եղավ, և միշտ այս հավատքին հաղթությունը մեծ եղած է։ Դերը ձեզ բոլորդ առադաբես օխնե, գմախտեմ ձեզ մի ամեն մեկուն փոխանցիկ հավատքը, շնորհակալություն։ إلهنا أبونا السماوي نتقدم إليك بالشكر والحمد والتسبيح باسم عبادنا ومخلصنا يسوع المسيح. نشكرك لنا ثقة بدخول أقداس بدم يسوع. نشكرك يا رب لأجل أنحن بالإيمان مخلصون وذلك ليس منا هو عطية الله بالنعمة نحن مخلصون. نشكرك لأجل الإيمان الذي أعطيتنا إياه. نشكرك لأنه بهذا الإيمان نحن خلصنا، بهذا الإيمان نحن نحيا. نشكرك لأجل سحابة الشهود الإيمان المذكورة في عبرانيين 11. نشكرك لأجل بدعون، لأجل براك، لأجل دبورة. نشكرك لأجل هدول الرجال اللي منهم نفهم الإيمان ونتعلم دروس لحياتنا. نصلي يا رب لأجل هذه الكلمة تكون عبيد سامعين عاملين فيه، لتكن حياة كل واحد فينا، حياة هذه الكنيسة كل أخت، أظهر الدبورات في هذه الكنيسة، أعطي مكانة المرأة في هذه الكنيسة لتخدم وتكون إيمانها إيمان عامل ومعدي للآخرين ومؤثر. بارك الإخوة الرجال والشباب حتى يكونوا بركة. يا رب أعطينا أن نعيش بالإيمان، أن تكون حياتنا حياة الإنجيل المقروب من الآخرين والمؤثر. بارك هذه البلد يا رب، بارك هذه الأمة. نصلي لأجل رئيس الجمهورية، نصلي لأجل الحكومة، لأجل كل الذين هم في منصب، حتى نحيا حياة هادئة ومطمئنة ونكون لمجد اسمك القدوس. نصلي يا رب لأجل أخونا زهراب، يا رب لأجل كل أخوتنا اللي في الشام، أخوتنا في سوريا. نرفع صلاة خاصة لأجل كسد في هذا الصباح، أن تذكر أخوتنا الأرمن هناك يا رب، تذكر هذا الشعب، تحميه يا سيدنا. نطلب حمايتك، نطلب يا رب أنه كما تقول كلمتك ملاك الرب حال حول خائفي لكي نجيب. فنجي أخوتنا كرامة لفادينا ومخلصنا يسوع المسيح. أعطينا أن تكون لنا شركة طيبة بعضنا مع بعض، ونحن نشرب القهوة نتحدث عن الأمور الإيمان. باسمك كل المجد من الآن وإلى أبد الدهور. استجبنا كرامة لفدينا وربنا يسوع المسيح. آمين.